Հուլիսի 5-ը Հայաստանի ᱥահմանադրության օրն է։ Սահմանադրությունն ընդունվել է 1995 թվականի Հուլիսի 5-ին հանրակրվեյով։ 2005 և 2015 թվականների հանրակրվեներով այն փոփոխվել է։ Հանրապետության նախագահը շնորհավորելով Սահմանադրության օրը հայտնում է, որ վերջին 3 տարիներին ակնհայտ դարձա, որ горծող սահմանադրության առանձնդրույթներ չեն նախատեսում ճկնաժամերին արագ լարժեք ու հավասարակշռված արձագանքելու լավագույն լուծումները։ Պետք է անենք առավելագույնը պետությունը պաշտանելու մեր ազգային ինքնությունը, վերայիմաստավորելու ազգային գաղափարախոսություն սահմանելու եւ սերունդների համար արժանապատիվ ապահովելու համար։ Սահմանադրության օրվա առիթով ուղերձը տարածել նաեւ Նիկոլ Փաշինյանը հայտնելով որ պետք է բարեփոխել պետական ինստիտուտները։ Սահմանադրական անվտանգության օราկարքերի պատշաճ սпасարկումը պիտի ապահովի մարթու մարտկային ներուժի զարգացման համար անհրաժեշտ իրավական սոցիալական կրթական յենթակառուցվածքային պայմաններ։ Մայր Դա դատարանի նախագահ Արման Դիլանյանն նշում է, որ մեր առաքելությունը պետք է լինի ոչ միայն համանդրությամբ ամրագրված արժեքների եւ համազգային նպատակների ճանաչումը, այլև դրանք մեր ամենօրյա կյանքի ու կենսակերպի բաղկացուցիչ տար դարձնելը։ Անկախության ռչակագրում ու համանդրության նախաբանում հաստատագրված սկզբունքներն ու համազգային նպատակները պետք է լինեն այն բարոյական եւ իրավակաղակական կարեւոր ուղենիշը, որն այսօր պետք է լինի մեր հասարակական կյանքի ու քաղաքացիական համերաշխության ապահովման առանցքային ելակետը։ Պատիբունեմ դաշնքի ղեկավար Արթուր Վաննեցյանը հիշեցնում է, որ ճամանադրությունը պետության կարևորագույն ֆունկցիաներից մեկն է եւ դրավոտ նահանգների դեմ վճռական պայքարը Հայաստանի ապագայի համար է։ Այսօր մենք ցավալիորեն ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ երկաթը մուրճն ու փողը պատե մանդատը վերեն սահմանադրությունից։ Դրանց ཐაფաարումներով parb beraber փորձ է կատարվում votes նահարել եւ վտանգել Հայաստանի մայր օրենքը, նպատակ ունենալով մեր երկրում ձևավորել ոչ թե օրենքին, այլ մեկ անձի կամ հաճույքների ենթակա իշխանություն մուրճով անձի շինծու բռնապետություն։ Սամանադրության օրվա առիթով կոճուներ են ստացել উজային կառույցների ղեկավարներ ու Պաշտոնյա ներ Ոստիկանության պետ գնդապետ Վահե Ղազարյանին շնորվել է Ոստիկանության գեներալ-մայորի կոչում։ ԱԾ տնորեն Արմեն Աբազյանին շնորվել է գեներալ-մայորի զինվորական կոչում։ Մանուիլիցյան Ժամը լրատվական։